Ասում են իսկական բանաստեղծն ապրում է մահվանից հետո, եւ գուցե հենց այ հարատեվության գաղտնիքը ապրել բոլորի հետ, բոլորի ուրախությունն ու ցավը զգալ եւ անմահանալ մարդկանց հուշերում, միշտ կենսախինդ ու կենսասեր պատասխանատու հայրենիքի ներկայի ու ապագայի համար։ Այսօր արդեն տարիների հեռվից մենք պիտի խոստովանենք, որ գաբուապերը մեր մանկագրության դասականն է եւ Թումանյանից, Աղայանից, Խնկոապորից հետո այն մարդը, որ կարողացավ բռնել հայրենիքի ճանապարհը եւ ստեղծել երեխաների համար այն, ինչ պահանջվում է, այն, ինչ անհրաժեշտ է մեր սերունդների դաստիարակության գործում։ 20-րդ դարասկզբին հայ պոեզիայի ականավոր դեմքերն անհանգստանում էին մանկագրության ապագայով, գրականության գրեթե բոլոր ժանրերը ցաղկում էին ապրում, իսկ հա մանկագրությունն այս առումով աչքի չեր ընկնում։ Պատվաբեր, բայց եւ դժվարին գործը դարի երկրորդ կեսին ստանձնեց տաղանդավոր Արցախցին, ով հետագայում հանրաճանաչ էր իր թե Ղարաբաղի հորովելով, թե մանկագրությամբ եւ թե ակտիվ հասարակական գործունեությամբ։ Փոքրիկների ու մեծերի կողմից շատ սիրված գաբոապերն այսօր կդառնար 86 տարեկան։ Ծննդյան Օրվա առթիվ մեծ Արցախցու շիրիմին են այցելել նրա երկու ընտանիքների անդամները, հարազատներն ու կրտսեր գրչընկերները։ Այս մարդկանց հիշողություններում Գուրգեն Գաբրիելյանը եղել եւ շարունակում է մնալ որպես խորհրդատու, օրինակելի մարդ ու մեծ հայրենասեր, եւ պատահական չէ, որ 1965 թվականին Գաբրիելյանն էլ ստորագրեց հայտնի 13-ի նամակի տակ. Ես հպարտ եմ այն բանի համար, որ նա մեր մշակույթի պատմության գանձարանում մեծ գանձեր, արժեքներ է թողել, որ նրա ապրած կյանքը եւ թողածը լրի մշակույթ է։ Գաբուապոր պակասը մեր գրական ընտանիքը միշտ ազգում է, նա մեր իսկապես աստծով աննից, աստծո կողմից ստեղծված նահապետ էր, անկրկնելի պոետ, որը մեր մանկագրության մնաց մեջ մնաց որպես իսկապես հզոր կաղնի։ Օրնարիտ է գաբոապոր հետ ապրածը վերաարժևորելու համար։ Գրական ընտանիքի անդամները պատմում են այն ամենի մասին, ինչ կապված է Գուրգեն Գաբրիելյանի հետ։ Նրանցից շատերը մեծ բանաստեղծի ստեղծագործությունների ականատեսն են եւ հպարտ, որ մեծ մանկագրի կրտսեր գրչընկերներն են։ Կյանք ստեղծող մարդ էր, շրջապատը ստեղծող մարդ էր, իր ամբողջ կյանքը նվիրել է մարդկանց ուրախություն պարգևելու համար։ Իսկ այն մարդը, որ ծնվել է ուրիշներին երջանկություն պարգևելու, նա անմահ է։ Մեծ է նրա ներդրումը մեր սերնդի դաստիարակության մեջ, գրական դաստիարակության մեջ։ Նրա տաղանդը նման է մեր հիրսին, մեր մռովին, միշտ անմաչելի եւ միշտ մաչելի, եւ կարծում եմ, որ հետագա սերունդները արդեն նրա գրականություն միջոցով կարող են դաստիարակվել։ Նրա հորովելը, նրա այդ բենի երգերի մեջ, որ այսօր ամեն մի մանուկ երևյան գիրգիտի դպրոցներում, մանկապարտեզներում անցնում են, հա, դասական է իսկական իր անունով, իր կոչմամբ։ Գուրգեն Գաբրիելյանի ծննդյան 85-ամյակի կապակցության միջոցառումներն անցած տարի գրողների միությունը հետաձգել էր։ Միության նախագահ Վարդան Հակոբյանի խոսքով հոբելյանական տոնական միջոցառումները կազմակերպվելու են այս տարի։ Այս համատեքստում Արցախի գրական ընտանիքը որոշակի ծրագրեր արդեն կյանքի է կոչել։ Լույս է տեսել Գուրգեն Գաբրիելյանի ստեղծագործությունների «Ես ձեզ հետ եմ» ընտրանին, այն շուտով ընթերցողի սեղանին է լինելու։ Նարեկ Սահակյան, Սամվել Սահակյան, օր